Ինչպես եւ սպասելի էր, Արտաշ Ասատրյանի դստեր Սյուզի Ասատրյանի հարսանիքը օրվա ամենաքննարկված թեման է։ Սիրված երգչի ընտանիքում ամեն ուրախություն կարծես տոն է բոլոր Էջմիածինցիների եւ հայերի համար։ Արտաշ Ասատրյանը արդեն պաշտոնապես կարելի ասել ամուսնացրեց դստերը։ Քիչ առաջ տեղի ունեցավ Զույգի պսակադրությունը։ Զույգը ընտրել էր Սուրբ Գայանե եկեղեցին։ Արտաշն իր Instagram-յան էջում կիսվել է եկեղեցում արված ընտանեկան լուսանկարով, որ դրանից գրել է. «Աղջիկս, ինչպես երևում է, օրը երգչի համար իսկապես շատ հուզիչ է»։